Հարգելի հայրենակիցներ, մենք մեր եթերը շարունակում ենք, արդեն տաղավարում հյուր ունենք Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանը։ Ողջույն, պարոն Թևանյան։ Ոտքս բարի ձեր տաղավար։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Մինչև փախածին անդրադառնա այս Արցախի թեմային անդրադառնալը, պարոն Թևանյան, քննարկենք մի հարց, որը շատերին հետաքրքրում է, Նիկոլ Փաշինյանի այս վոյաժները ուրախ ավտոբուսով, որ ընկնում է մարզերը, հետո Երևանի մետրոները։ Տեսեք, ընդդիմությունը անընդհատ նշում է, որ տարբեր սոցհարցումներ նաև, որ ռեյտինգը գրեթե ասֆալտային է Նիկոլ Փաշինյանի, շատ ցածր է, պատմական մինիմումի է հասել, բայց ժողովուրդը, որ նայում է ուղիղ եթերները տարբեր, թե հատկապես մարզերում, ոչ Երևանում էլի, ինչ որ տարեց մարդիկ փաթաթվում, չգիտեմ, գովերգում են, հրահանգներ են տալիս սրան փակելու, նրան նվաստացնելու։ Հիմա կոգնիտիվ դիսոնանս է առաջանում մարդկանց մոտ, հա, մարդ, որը քաղաքականությամբ չի հետաքրքրվում, նայում է սոցհարցումները, ռեյտինգ չկա, բայց տեսնում է, որ մի երեք հատ, ասենք, երեք տարեց մարդ Նիկոլ Փաշինյանին փառաբանում են։ Հիմա որին հավատա ինքը, սոցհարցումներին, թե տեսածին։ Նախ այդ հաստիքային տատիկներին կամ պապիկներին չէի ուզենա անդրադառնալ, այդ մեկ, եւ երկրորդը, եթե նույնիսկ բնական այդպիսիք կան, ես ձեզ վստահեցնում եմ, եթե նույնիսկ թուրքի բերեին դնեին իշխանության, միշտ հանրության մեջ ինչ-որ մի հատ շերտ կա, որ օրվա իշխանությանը դրական է վերաբերում, սա հայկական ֆենոմեն չի, սա համամարդկային քաղաքագիտական ֆենոմեն է, եւ դա բնական է։ Ինչ վերաբերում է դռնեդուռ ընկնելուն, այդ հայտնի ստեղծագործություն կա, գզիրն ընկավ դռնեդուռ, էլ չթողեց տուն կտուր։ Հիմա գզիրը ընկել է դռնեդուռ, որովհետև մի շատ կարևոր հատկանիշ կա մարդկանց մոտ եւ մասնավորապես քաղաքական գործիչների մոտ, իրենք մնում են իրենց աստեղային փուլի տակ։ Կբացատրեմ ինչ է, այսինքն ինչ որ քաղաքական գործիչներ կան, ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, որոնք ինչ որ պահի ինչ որ հաջողություն են ունենում, ինչ որ ձևով։ Հետո միշտ մտածում են, որ այդ հաջողությունը իրենց ուղեկցելու է, այո, եւ մնում են այդ հաջողության տակ, հետագայում, նու, երևանյան սլենգով ասած, խուրդվում են եւ դուրս են մնում ընդհանրապես քաղաքականությունից, պատմությունից եւ այլն։ Սպորտսմենների մոտ էլ օրինակ կա, դերասանների մոտ էլ կա, ասենք սպորտսմեններ կան, որ իրանց պիկի վրա են եւ ճիշտ պահը գտնում են եւ դուրս են գալիս։ Սպորտսմեններ կան, որ չեն զգում, որ իրենք արդեն անցած էտապ են եւ շարունակում են իրենց գործունեությունը, հետո այդքան էլ լավ չեն հեռանում։ Այսինքն 18 թվի էйֆորիայի տակ է մնացել։ Այո, հիմա ոչ միայն իրեն է դա հատուկ, ընդհանրապես քաղաքական գործիչներին հատուկ է այդ բանը, որ իրենք մնում են իրենց աստեղային փուլի տակ, չեն զգում իրենց իրական կարգավիճակը, իրենց հանդեպ հանրային վերաբերմունքը եւ այլն։ Հիմա Նիկոլ Փաշինյանը մնացել է 18 թվականի ու մի քիչ էլ 21 թվականի տակ։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ ինքը կարծում է, որ քաղաքացիական պայմանագրի վարկանիշը անկում է ապրել, քանի որ իր թիմակիցներն են մեղավոր։ Այ հերիք ա ինքը դուրս գա փողոց, մարդկանց հետ շփվի եւ 18 թվականի մթնոլորտը կվերականգնվի։ Ինքը անկեղծորեն է այդպես մտածում, եւ երբ որ առերեսվում է իրականության հետ, սկսում է նյարդայնանալ, քացի տալ, գորգորալ, ճճվալ, իր կերկերուն ձայնով ինչ-որ բաներ ասել, ինչը որ մենք տեսանք ձեր ներկայացրած տեսանյութի մեջ։ 21-ի տակ մնացել է այն առումով, որ իրեն թվում է, թե նորից կարողանալու է վերախաղարկել նախկին ներկա այդ արհեստական բանավեճը, նորից կարողանալու է խաղարկել դասակարգային թշնամության այդ դրսևորումը եւ կարողանալու է ձայներ կորսել, բայց մենք գիտենք, որ սա նախ 21 թվականը չէ, արդեն 26-ն է։ 21-ի կրկնություն թույլ չենք տալու բոլոր առումներով։ Եւ հնարավորություն չենք տալու Նիկոլ Փաշինյանին, որպեսզի ինքը սոցիալական եւ քաղաքական դեմագոգիայի միջոցով վերարտադրվի։ Հիմա իրավիճակը այլ է, այլ դերակատարներ կան, այլ քաղաքական կոնֆիգուրացիաներ կան։ Բայց չի աշխատում, պարոն Թևանյան, այդ դիսկուրսները, հա, նախկին ներկա, հակառուսականությունը նաև։ Հակառուսականությունը իրենք քարոզել են, չի աշխատում, մեր ուսումնասիրությունները դա են ցույց տալի։ Նախկին ներկան իրենց կյանքի նպատակն է, որ ցույց տան, որ Միայն դրանից է խոսում։ Որ հակադիր կողմերը, ահա այս կողմերն են, բայց դա արհեստական է։ 21 թվականին ինչ որ առումով բնական էր, որովհետև տրենդը այլ էր, բայց հիմա այլ տրենդ է ընդհանրապես, դա արհեստական է, շատ արհեստական եւ դա չի աշխատելու։ Իրանք կուզենային, որ դա աշխատի, բայց չի աշխատի, որովհետև քաղաքական դաշտում այլ պրոցեսներ են տեղի ունենում եւ մասնավորապես Մայր Հայաստանը, որը ընտրություններին մասնակցելու է Առաջարկ Հայաստան ծրագրով եւ Բարգավաճ Հայաստանի հետ միասին, մենք հավակնում ենք գլխավոր դերակատարի դերին եւ հավակնում ենք փոփոխություններ իրականացնողի դերին եւ բնականաբար հանրային պրոցեսները դա կգան հաստատելու մեր մոտեցումները։ Սա է։ Հիմա նայեք, ինքը նաև ինչ է անում։ Մինչև այս ներկայանում էր իբր ղարաբաղցիների խնդիրներով մտահոգ է, տոգորվում է, գիշերները չի քնում, ասենք բարձի վրա գուցե լացում է, հա, ղարաբաղցիների համար, օր ու գիշեր իրենց մասին է մտածում, փորձում է սոցիալական իրենց խնդիրները լուծել, ապահովել ամեն ինչ, բայց արդեն սկսել է հակաղարաբաղցիական արշավը։ Ինչով է սա պայմանավորված։ Սա պորտկում էր, հոգու պորտկում էր, չկարողացավ իրեն զսպել, թե հատուկ մտածված արդեն քարոզչություն է։ Նախ իր էությամբ ինքը 2000-ականների սկզբից մշտապես ղարաբաղցիների եւ Ղարաբաղի դեմ է քարոզել։ Թող զարմանալի չթվա, բայց Ղարաբաղյան շարժման ակունքում էլ հակաղարաբաղցիական կոդ կար։ Նույնիսկ Ղարաբաղ կոմիտեի ինչ-որ անդամներ կային, որոնք գտնում էին, որ Ղարաբաղը խանգարում է, որպեսզի Հայաստանը զարգացում ունենա։ Այո, նու անուններ չեմ անուններ չտանք, բայց այո, հիշեցի։ Բայց այդ կոդը կար։ Եւ դա հիմա ապացուցվեց, որ ամբողջությամբ հիմարություն էր, եթե ոչ լավագույն դեպքում մոլորություն։ Ի դեպ, ձեր հարցի շարունակության մասով ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը մոլորված է նաև։ Բացի այդ իր ինքը մտածում է, որ իր գիտեք, ստախոս է, բայց ստախոս է, դավաճանությամբ է զբաղվում, դավադիր է եւ այլն, բայց ինքը նաև մոլորված է այն առումով, որ անկեղծորեն մտածում է, որ իր ֆիգուրը հանրային տրամադրություններ է փոխելու։ Մոլորված ստախոս է։ Հա, մոլորված ստախոս, շատ լավ ձևակերպում տվեցիք, կամ ստախոս մոլորված։ Ուրեմն ինքը չի պատկերացնում, որ այն որ ինքը, ինչ-որ ասում է, իրավիճակին չեք տիրապետում, ինքը չի տիրապետում։ Իսկ վարկանիշային առումով ասեմ ձեզ, ռեալ մենք չափումներ ենք անում, 10-12% իրական վարկանիշ ունի, այդ վարկանիշը ներհատուկ է բոլոր իշխանություններին։ Այսինքն դա իշխանության, դա իշխանության տոկոսն է։ Ախուրյանցի անունն էլ լինել Ախուրյանցի անուն մի քիչ կարող է ավելի շատ հավաքել, որովհետև դավաճանության մասով չէր գնա այդ քայլին, ապուշություններ կարող է դուրս տային կառավարման տեսակետից, բայց հաստատ երևի տես քայլերի չգնար, ենթադրում եմ։ Բայց եթե բերես մի հատ թուրք դնես, այդ 10-12%-ը ունենալու է։ Դա իշխանության վարկանիշն է։ Իրենը զրո է, Իշխանության վարկանիշն է։ Դա դրանք կարող են իրանք գումարել 15-20% վարչական ռեսուրս, այսինքն ընտրակեղծիք, եւ ստանան այն պատկերը, որը իրենք կստանան եւ կպարտվեն։ Ու այս սրանից ելնելով ինքը հիստերիկացել է։ Հիմա գալով ձեր հարցին, թե ինչու է հակաղարաբաղցիական գիծը տանում։ Նախ ասացի արդեն, այդ գիծը վաղուց էր տանում։ Ես կուզենայի հատուկ, որպեսզի մեր ունկնդիրներն էլ իմանան, որ ունենք հետեւյալ պատկերը։ Նիկոլ Փաշինյանը հակաղարաբաղցիական քարոզ է տանում, հիստերիկանում է Ղարաբաղի թեմայով, հրահրում է հայաստանցի ղարաբաղցի դիվերսիոն հակադրություն, գիտակցված նպատակ ունենալով քվեներ ստանալ մեր հանրության մեջ առկա այն շերտից, որը ունի հակաղարաբաղցիական տրամադրություն։ Բայց գիտակցված քարոզ։ Բայց ամեն դեպքում այդ մարդիկ իրեն չէին տալու ձայնը, պարոն Թևանյան, էլի ինչի մոբիլիզացնել, ինքը պետք է մոբիլիզացնի իրանց, ինքը պետք է իրանց վախացնի, առաջին հերթին նաև ինքը իր էլեկտորատին է վախացնում։ Ինքը վախացնում է, ասում է, այ կգան այս ինչները եւ ձեզ ձեր հարցերը կլուծեն։ Ինքը մտածում է, որ այդ շերտը կարող է չգնա ընտրության, ինքը մոբիլիզացնում է, մաքսիմում մոբիլիզացնում է։ Ակտիվացնելու խնդիր ունի, իր ակտիվացնում է, որպեսզի իր ընտրազանգվածը, որի մեջ կան հակաղարաբաղցիներ, ինքը այդ զանգվածին ասում է ելիր ոտքի։ Ինքը շատ հստակ պլանավորված է դանում։ Այլ բան է, որ հիստերիկության ժամանակ, երբ որ ուղիղ եթերում առերեսվում է ինչ-որ հակադիր տեսակետի, ինքը սկսում է էլ ավելի անկեղծ լինել եւ այդ ամբողջ մաղձը թափում է ղարաբաղցիների դեմ։ Եվ ինքը շատ լավ հասկանում է, թե ինչ է անում։ Այլ բան է իր դրսևորումները, այդ հիստերիկությունը, որ արդեն իր տեսակն է։ Այսինքն այստեղից կարող ենք ենթադրել, որ ղարաբաղցիները Նիկոլ Փաշինյանին ձայն չեն տալու, որքան էլ իրենք փորձում են ներկայացնել, որ ղարաբաղցիները մեր հետ են, ղարաբաղցիները շատ գոհ են, որ եկել են եւ Հայաստանում են ապրում։ Չեն տալու։ Հա։ Ղարաբաղցիների մեջ կարող են լինել մի հատ փոքր տոկոս, որ իրեն կարող է ձայն տան, կարող է։ Բայց այդ ինչ հետաքրքիր ֆենոմեն է, չէ՞, ասենք արցախցի, որը ձայն կտա Նիկոլ Փաշինյանին։ Հապա Ստոկհոլմյան սինդրոմը կա ամեն Եկեք սենց ասեմ, մենք հիմա ենթագիտակցորեն չմտնենք նորից այդ հայաստանցի ղարաբաղցի։ Չէ, չէ, այս նկատի ունեմ, որ մարդկանց հայրենազրկել է Նիկոլ Փաշինյանը։ Մեզ էլ են հայրենազրկել։ Հասկանալի է, բայց ֆիզիկապես հենց իրենց։ Ես հասկանում եմ դա։ Դրա համար եմ ասում, որ տարբերություն չկա։ Հայաստանցիներն է ձայն չեն տալու իրեն, ղարաբաղցիներն է ձայն չեն տալու իրեն, բայց ինքը հույս ունի արթնացնել այն կեղտը մտածողության, որը իր շուրջ կարող է համախմբել։ Սրան զուգահեռ ինքը էլի փորձելու է դասակարգային այդ թալան, բան, ասեց այդ ճղճղան ձայնով որ խոսում է, բայց արդեն մարդիկ տեսել են, որ ինչու չի աշխատում, ինչու է ինքը մնացել 18-ի տակ։ Դե որովհետև տենում են, որ իրենք էլ են։ Տեսեք, 18-ից հետո 21-ին վախը աշխատացրեց, ընդ որում խաբելով աշխատացրեց նաև, որովհետև ասեց Արցախի ինքնորոշման իրավունք կպաշտպանեմ, Շուշի, Հայաստանում անվտանգություն կբերեմ, խաղաղություն կբերեմ, նաև խոստացավ դասակարգային պայքար։ Մուրճը, մուրճը։ Այո, այդ մուրճը հիմա այն ընտրողները, ովքեր որ երբեք իրան ձայն չեն տալու, մտցնելու են համապատասխան վայրը այդ մուրճը, որովհետև նու քվեի տեսքով էլի շատ թող դե թե չէ։ Ուղղակի Չէ, դե հիմա դու քպեց մարդիկ կան, կարող է դեմ չլինեն։ Այն հայտնի անեկդոտ կա, չէ, ասում է, так այդ դեպքում огонь, огонь и беспощадный огонь։ Հիմա մուրճ, մուրճ մինչև վերջ։ Նու, բայց իրանք պետք է իմանան, որ այդ մուրճը իր հետ նաև մանգաղ է ունեցել, այ մանգաղը հաստատ չարժի։ Այդ մանգաղը հաստատ չարժի։ Հիմա ես ներողություն եմ խնդրում, իհարկե մենք Արեգնազի մոտ այդպիսի բաներ ենք ասում, բայց դե հեռուստադիտողներն են մեզ կհասկանան։ Հիմա տեսեք, իրենք խաբեցին նաև մուրճի թեմայով, ասեցին թալանը հետ կբերենք, բայց իրենք դարձել են թալանչիներ։ Հիմա նայեք, նախկին իշխանությանը ինչքանով են իրանք մեղադրում։ Համախառն թալանը գնահատվել է 1.5 միլիարդ դոլար։ Իրանց կից օլիգարխներից մեկը տարեկան 1.5 միլիարդ դոլար փող է աշխատում, ընդ որում մարդկանց խաղաղամոլության դրդելով։ Թե ինչքան փող են աշխատում թմրամոլության միջոցով, որ ազգային աղետի է վերածվել։ Անգամ ավել։ Այս ամենը տեսել են։ Ինչ է տեսել հայ մարդը։ Արցախը հանձնեց, Հայաստանի տարածքը օկուպացված է, հազարավոր զոհեր, հազարավոր վիրավորներ, թալան, գների բարձրացում, օլիգարխիկ համակարգը, որը կար, ոչ թե վերացավ, այլ էլ ավելի գռեհիկ դարձավ, հիմա հեղափոխական օլիգարխիա է, այսպես ասած։ Այս ամեն ինչը իրար հետ ինքը արդեն էլ չի կարող հանդես գալ դասակարգային թշնամանքի հրահրմամբ, որովհետև ինքը դարձել է այդ դասակարգի գռեհիկ ներկայացուցիչը։ Չի կարող ասել, որ Արցախի համար պայքարելու է։ Ինքը միայն մնացել է վախի հույսին, վախի վաճառական է։ Նիկոլ Փաշինյանը վախի վաճառական է եւ իր գլխավոր բրոքերը Ալիևն է։ Ինքը Ալիևի անվան խաղաղություն է բերում։ Այս պարագայում մենք փաստորեն տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը խնդիր է դրել վերարտադրության, որովհետեւ վախենում է։ Ինքը վախեցած է, դրա համար է վախենում։ Ինչից է վախեցած։ Սաակաշվիլուն նայում է, թոթոլ տղա էր, չէ՞, նիհար, ջարդված, հյուծված, բանտում։ Ուղղիչ աշխատանքային Այո, ուղղիչ աշխատանքային գաղութում, այո, այո, այդ խնդիրը կա։ Պարոն Թևանյան, այդ դեպքում շատերը հարց կտան, եթե ինքը արել է այդպիսի բաներ, որ իրեն առնվազն սպառնում է բանտարկություն, փախուստ կամ չգիտեմ ինչ։ Լավ, այդ դեպքում ասում են, դե ուրեմն ամեն ինչ կանի իշխանությունը պահելու համար, կկեղծի, հենա եվրոպացիներից, չգիտեմ, արագ արձագանքման խմբեր, հիբրիդային պատերազմ, ամեն ինչ կանի, որ մնա իշխանության։ Սաակաշվիլին էլ էր տենց մտածում։ Այսինքն հնարավորությունը ինչպես է գնահատում։ Ես գիտեմ, որ բարձր է գնահատում, բայց այն հեռուստադիտողների համար ասեմ։ Լուծման տարբերակը ո՞րն է։ Քաղաքացիները պիտի ակտիվություն ցուցաբերեն, գնան ընտրատեղամաս։ Ես շատերից եմ լսել։ Ո՞րն է այդ լուծման տարբերակը, որ Դերենիկի ասածը տեղի չունենա։ Տեսեք, քաղաքացին հետևյալ կոդով է առաջնորդվելու. թիմ, ծրագիր եւ հույս։ Հույսի առումով ինքը պետք է վստահ լինի, որ փոփոխություն կլինի, դրա համար քաղաքական ուժերը պետք է մաքսիմալ թափանցիկ, բաց, ազատ խոսեն քաղաքացիների հետ եւ բացատրեն, որ ընտրատեղամաս գնալը դա ոչ միայն իրավունք է, այլ նաեւ պարտականություն, իսկ պարտականությունը վերաբերում է հայրենիքի փրկությանը, մեր պետության փրկությանը։ Այսինքն գնալ ընտրատեղամաս։ Առաջին գնալ ընտրատեղամաս, երկրորդ մերժել քաղաքացիական պայմանագրին իր պարագլխի հետ միասին։ Եվ երրորդ ձայնը տալ ընդդիմությանը, մասնավորապես մեզ։ առաջին հերթին մեզ, որովհետեւ մենք ռեալ երաշխավորված խաղաղության ճանապարհային քարտեզը ներկայացրել ենք, ներկայացնելու ենք, ավելի մանրամասն ենք ձևակերպելու եւ դուք շատ հետաքրքիր ձևակերպում եք տվել ձեր գրառման մեջ, որ Նիկոլ Փաշինյանի պարագայում մենք ունենք երաշխավորված պատերազմ։ Ես դրան կավելացնեի նաև երաշխավորված պարտությունը։ Դե ինքը պատերազմ ասում է, հասկանում է պարտություն։ Հիմա նայեք, հեռուստադիտողը, քաղաքացին կարող է հարց տալ։ Լավ, դուք ասում եք երաշխավորված խաղաղություն, ինքն էլ է ասում խաղաղություն, բոլոր ասում են խաղաղություն։ Ոչ մեկ հիմար չի, որ ասի, որ գալու են պատերազմ բերեմ։ Իշխանությունն էլ ասում է, դե եթե մենք չլինենք, կլինի պատերազմ։ Հիմա քաղաքացին ինչպես կողմնորոշվի։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մեծ մասը կողմնորոշված են արդեն։ Իրանք շատ լավ հասկանում են, որ այն մարդը, ով 3-4 պատերազմ է բերել, այն մարդը, որ արհավիրք է բերել, չի կարող դառնալ խաղաղության երաշխավորը։ Այսինքն մերժված Նիկոլին մերժելու, կողմնորոշված Նիկոլին մերժելու տեսանկյունից։ Այո, այդ մասը կա։ Հիմա մի հատ հանրության շերտ կա, որը դեռ չի կողմնորոշվում, չէ, այդ մարդկանց հետ պետք է խոսել։ Հիմա մենք որպեսզի սուբյեկտիվ չընկալվենք, եկեք, այսպես ասած, նայենք, թե իրականում ինչ պատկեր կարող է լինել, եթե Նիկոլ Փաշինյանը մնա, ու մի քիչ հետ գնանք ուղղակի, մի փոքր։ Ալիևը Թուրքիայում եւ Ադրբեջանում բազմիցս մասնակցել է այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի միջոցառման, այդ կազմակերպության միջոցառման, այնտեղ նույնիսկ իրանք պաշտոնյաներ են նշանակում եւ այլն։ Եւ իրանք բաց ուղիղ տեքստով ասել են, որ պետք է 300,000 ադրբեջանցի բնակեցվի Հայաստանում։ Դրան անմիջապես հաջորդեց Նիկոլ Փաշինյանի սիրելի եւ ոնց հասկանում եմ վերջին շրջանում նաև զուգընկեր այն առումով, որ իրար հետ են ճանապարհ գնում, կողքին, հա, իրար հետ են ուտում, իրար հետ են մի խոսքով։ Բացի Ուրեմն Ալեն Սիմոնյանը պաշտոնապես հայտարարեց, որ եթե մենք խաղաղության պայմանագիրը կնքենք, այո, ադրբեջանցիները կարող են գալ Հայաստան ապրել։ Իսկ փորձը ինչ է ցույց տվել, որ երբ որ հայկական կողմը, պաշտոնական Երևանն ու հայկական կողմը, մի քիչ շատ ճոխ բառ օգտագործեցի, իշխանավորները, իրանք հայկական կողմ չեն։ Երբ որ Հայաստանի իշխանությունը ասում է, որ այո, ես համաձայն եմ Ադրբեջանի ասածից, ուղղակի այն թուղթը տվեք մեզ խաղաղության, որ մենք հայ ժողովրդի վրա վաճառենք, իրենք ասում են, դա եկեք միաժամանակ անենք, բայց որպես կանոն ստացվում է, որ իրանք Ալիևի ուզածը անում են, բայց իրենց ասած թուղթը չեն ստանում։ Ու Ալիևը ամեն անգամ ավելին է ստանում։ Օրինակ, տեսեք, Ղարաբաղի հարցով կային միջնորդ երաշխավորներ բանակցային գործընթացի, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ռուսաստանը, դա ԵԱԿ Մինսկի խումբն էր։ Իրենք ինչ էին ասում Ադրբեջանը, ասում էին Մինսկի խումբը լուծարեք, որ Արցախի հետ կապված հարցը փակենք։ Սրանք ասում էին թուղթը ստորագրենք, միաժամանակ դրա հետ զուգահեռ մենք կհամաձայնենք լուծարմանը։ Թուղթը չեն տվել, լուծարումը եղել է։ Այսինքն Ալիևը փուլային ստանում է ամեն ինչ։ Նիկոլը առաջարկում է փաթեթային, իրեն Ալիևը ասում է գնա։ Չէ, Նիկոլը հիմա առաջարկում է արդեն փուլային։ Հիմա Դե վերադառնալով 300,000 ադրբեջանցիների։ Ուրեմն հենց ադրբեջանցի առաջին 100 հոգին հենց եկան, սիրելի քաղաքացիներ, Ադրբեջանից հենց առաջին 100 հոգին եկան Հայաստան, այնտեղ մի հատ թեթև խնդիր են առաջացնելու ու Թուրքիան միանգամից զորքը մտցնելու է Հայաստան, ինչպես որ մտցրել է Սիրիա, ինչպես որ մտցրել է Կիպրոս, ինչպես որ մտցրել է Իրաք։ Անմիջապես իրանք դա անելու են։ Այսպես ասած, իրենց քաղաքացիների շահերը պաշտպանելու։ Ասելու են, դե մեր ազգակիցների շահերը պաշտպանում ենք, դե 100 հատ ադրբեջանցի որ գա, ինչ որ մեկը կարող է ինչ որ մի խնդիր ունենալ։ Ավելի շատ կգա, եթե Նիկոլը մնա։ Ես ասում եմ առաջին 100-ի պարագայում, հենց եկան Թուրքիա մտնելու է։ Թուրքիա մտավ, այստեղ մարդ չի մնում։ Հակառակ կողմից եկեք նայենք, որովհետև Էս է իրանց ծրագիրը։ Շատ ավելի կարևոր է հակառակը։ Գալիս է իշխանության ընդդիմությունը։ Հիմա ինչ է լինում։ Ասում է, հենց եկան պատերազմ է սկսվել։ Այդ երաշխավորված խաղաղությունը, նաև այդ Հայաստանի առաջարկներում էլ էր նշված երաշխավորված խաղաղությունը, ո՞րն է դա։ Երաշխավորված խաղաղություն բառը արդեն ինքը հիշում է, որ պետք է լինեն միջնորդ երաշխավորներ։ Դուք նշեցիք արդեն, որ սահմանազատում, սահմանագծում տեղի չի ունեցել ու չի ունենալու։ Ալիևը չի անելու դա։ Որ երբ ուզենա, ինչքան ուզենա վերցնի։ Այո, ինքը գա, ինչքան ուզում է գա։ Եվ այդ պարագայում, փաստացի, մեզ ինչ է պետք, որ մենք ծրագրով նշել ենք, որ առաջիկա 5 տարում պետք է տեղի ունենա սահմանազատում եւ սահմանագծում։ Դա նշանակում է որ պետքա լինեն քարտեզներ։ Ոչ պոպուլյար բան եք ասում, պարոն։ Ուրիշ տարբերակ չկա։ Իրանք այդ որ բանը դոշի բրոշկա են սարքել Հայաստանը տանում են, իրանք սու այդտեղ էլ են խաբում։ Իրանք սահմանագծում, սահմանազատում չեն արել։ Այդ Հայաստանի սահմանները ոնց են գծում։ Մենք դրա համար ասում ենք սովետական քարտեզներով, որը գենշտաբում կա, այդ դա ուրիշ չկա։ Ես լիներ ամերիկյան շտաբում, կասեի ամերիկյան շտաբում թող այդ միջնորդությունը։ Հա, սովետական գենշտաբի սովետական շտաբի գենշտաբի քարտեզներով գանք ընդհանուր հայտարարի, սահմանագծում, սահմանազատում անենք միջնորդ երաշխավորով, որի շրջանակները ի դեպ պաշտպանված են։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մեր երազանքների փաստաթուղթը չի, բայց նոյեմբերի 9-ի փաստաթղթով եւ նոյեմբերի 9-ին հաջորդած 3 համաձայնությամբ Բաքու, Մոսկվա, Երևան կողմերը համաձայնել են ստեղծել այդ հանձնաժողովները եւ գնալ սահմանազատման, սահմանագծման նաեւ։ Հիմա մենք պետք է ասենք, մենք գալիս ենք սահմանազատելու եւ սահմանագծելու։ Ալիևը չի կարող ասել ոչ, որովհետեւ ինքը դրա տակ ստորագրել է, ինքը ներգրավված է։ Այդ դեպքում ես հեսա ավարտեմ, այդ դեպքում, երբ որ մենք սահմանագծում, սահմանազատում ենք անում, ներգրավում ենք, հետագայում կարող ենք արդեն բանը, ապաշրջափակման շրջանակներում կոմունիկացիաների, թող ամերիկացիներն էլ գան իրանց մասով իրանց երաշխիքները տան, թող Եվրամիությունն էլ ներգրավվի, ինչ որ փորձագիտական կամ միջնորդական առաքելությամբ, ինչպես որ ԵԱԿ-ը Մինսկի խումբն էր, այսինքն մենք պետքա այս սրանց քանդածը հավաքենք, ընդ որում բոլոր միջազգային խաղացողները դրան կողմ են։ Ոչ մեկ դրան դեմ չի լինի։ Ալիևն էլ կմնա մենակ այդ առումով։ Պարոն Թևանյան, ինձ շատ է հետաքրքրել, երևի հեռուստադիտողներին էլ կհետաքրքրի, այսինքն ընդդիմությունը երբ եկավ իշխանության, մեկնարկային կետ վերցնելու է Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու նոյեմբերի 7-ի 9-ի փաստաթուղթը։ Նաև, նաև որտեղ այն փաստաթուղթ, նայեք, մենք ժուլիկներ չենք, ոչ թե ոչ էլ արկածախնդիրներ, որ միջազգային որոշակի պարտավորություններից հրաժարվենք։ Հենց այսօրվա իշխանության վարած քաղաքականություն բերել էր պատերազմի ու պարտության նրա համար, որ ինքը ասաց զրոյական կետից ենք սկսում։ Մենք ասում ենք, այն ինչ որ բանակցել է, մենք այդ դրա շուրջ գնում ենք լավարկումների եւ բերում ենք միջնորդ երաշխավորների այլ միջազգային փաստաթղթերի համաձայն։ Դա այդ մեկ։ Երկրորդը, կարևորագույն գործոն, մեր բանակի վերականգնումը, որը առանց դաշնակիցների հնարավոր չի, այսինքն նաև զուգահեռաբար վերականգնել վստահելի եւ փոխշահավետ համագործակցությունը դաշնակիցների հետ։ Մեր տարածաշրջանում ովքեր են շահագրգռված, որ Հայաստանի Հանրապետությունը լինի։ Իրան, Իրանն ու Ռուսաստանը։ Իրան, Ռուսաստան, ուրեմն պետք է խորացնել հարաբերությունները։ Վրաստանը շահագրգռված է։ Ովքեր չեն ճանաչում Հայաստանը, Թուրքիան ու Ադրբեջանը։ Ուրեմն իրանց հետ պետք է հարաբերությունները Քաղաքականները ազգային ժողովում գոռում են, բոռում են, թե Թուրքիան, չգիտեմ, համարյա երաշխավոր են հանում Հայաստանի Համարյա չէ, Հայաստանի այսօրվա խաղաղության, ժամանակավոր շոու խաղաղության, շոու հրադադարի երաշխավորը Ալիևն է, եւ փաստացի, երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե մենք չլինենք, կլինի պատերազմ, ինքը փաստացի նաև հայտարարում է, որ իրենք Ադրբեջանի թեկնածուն են։ Լավ, այս իրավիճակում Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևի վարչապետի թեկնածու։ Հիմա այ հենց դա է խնդիրը։ Շատերը երևի ենթագիտակցորեն էլ են նաև դա հասկանում։ Ասում են, լավ, Ալիևի թեկնածուին հիմա հայերը մերժեցին, Ալիևը կարող է ջղայնանա, հարձակվի մեր վրա։ Չի կարող ջղայնանալու հարձակվել։ Դա Ալիևի կայացնելիք որոշումը չէ միայն։ Թեկուզ իր կայացնելիք որոշումը լինի, Ալիևը պետք է վստահ լինի, որ ինքը այդ պատերազմ կհաղթի, դրա համար ինքը քանի որ վստահ չի եւ չի գնա, եւ մենք առաջին մեսիջը տալու ենք հենց միջնորդ երաշխավորներին, որ եկեք փոխադարձության սկզբունքով ենք պայմանավորվել, նույն Տրամպի վարչակազմի հետ գրել չէ, փոխադարձության սկզբունք, դե այդ փոխադարձությունը մենք է պետք է ստանանք։ Այսինքն երաշխավորված խաղաղությունը միջնորդ երաշխավորների օգնությամբ է լինելու։ Բանակ եւ միջնորդ Բանակ առաջին հերթին մեր բանակի վերականգնում եւ միջնորդ երաշխավորների ինստիտուտ։ Այս պայմաններում Իրանը եւ Ռուսաստանը 100%-անոց շահագրգիռ կողմեր են։ Ու գետնի վրա ներկայացված Ու գետնի վրա ներկայացված են, ընդ որում Միացյալ Նահանգները, որը մեր բարեկամն է, Եվրամիությունը, որը մեր բարեկամն է, իրենք պարզ հայտարարել են, որ իրենք երաշխիքներ չեն կարող տալ։ Այս առումով նույն տրիպի հետ կապված Միացյալ Նահանգներում ամենատարածված տեսակետն այն է, որ մինչև այնտեղ երաշխավորված խաղաղություն չլինի, մենք ներդրումներ չենք անում։ Այսինքն Ամերիկայի շահերից էլ է այստեղ բան։ Իհարկե, տնտեսական առումով իրենք է ձեռնտու, իրենց է ձեռնտու կլինի, որ այստեղ ամեն ինչը կարգավորվի։ Իմիջիայլոց իրենք նաև արաբական թերակղզում չկարողացան երաշխավոր հանդես գալ անվտանգության։ Որպեսզի մենք այնպես չլինի, որ այսպես կախարդական փայտիկ կա եւ ասում ենք, ահա այս ինչը արեցինք։ Երկու մարդ իրար հետ վիճում են։ Ինչ որ թեմայի շուրջ, ինչ որ բաժակի շուրջ։ Այդ վեճը հետեւյալ հանգուցալուծման տարբերակներն ունի ավարտվելու։ Կամ իրար ծեծելով ենք լուծում, հա, ասենք ով ուժեղ է, նա էլ հաղթում է, կամ գնում ենք դատարան։ Դատարանը միջնորդ երաշխավորն է։ Հիմա տվյալ դեպքում կա հավանականություն, որ դատարանը մեզ ուզած ձևով կլուծի այդ հարցը։ 50-50։ Չեմ ասում 100%։ Նայած ինչ դատարան է։ Չէ, 50-50 ես կամ հիպոթետիկ է։ Իսկ եթե դատարան չկա ու մենք Թուրքիայի ու Ադրբեջանի դեմ մեն-մենակ կանգնած ենք, ընդ որում իրանք չեն թաքցնում, որ մենք ուզում ենք ձեզ վերացնել, արևմտյան Ադրբեջան դարձնել, այդտեղ 100%-ով երաշխավորված պատերազմը պարտություն է։ Ինչու երաշխավորված պատերազմ կլինի Փաշինյանի օրոք։ Որովհետև ինքը արդեն իսկ տվել է այդ խոստումները, եւ մենք դա տեսնում ենք, այդ ադրբեջանցիների վերադարձի հետ կապված եւ այլն, Գալու են հետևից։ Սահմանությունը փոխել, բան, այդ լրիվ անում են, չէ՞։ Ինքը հենց զգաց, որ պրոբլեմ է առաջանալու, որ ինչ որ բան պետք է զիջել ու այստեղ ներքաղաքական վիճակը կլարվի, ինքը կարող է իր խոսքից հետ կանգնել մի պահ ու այդ ընթացքում Ադրբեջանն արդեն դիմի պատերազմական գործողության, ինչպես որ դա եղավ օրինակ Ջերմուկի դեպքերի ժամանակ։ Ինքը ապրիլ ամսին նշաձող էր 22 թվականին նշաձող էր իջացնում, սեպտեմբերին արդեն եկան այդ դրա հետևից։ Դուք մի հատ եկեք էլի դիմենք իրանց հայտարարություններին, Ալիևն ու Մամեդյարովը։ Մամեդյարովի հարցազրույցը շատ էս վերջին շրջանում կար, իրենք բաց տեքստով ասում էին, որ մեզ Նիկոլ Փաշինյանը խնդրել էր որոշակի ժամանակ, Դա 18 թվականին։ Այո, 18 թվականից հետո, որ չկրակեն, որ ինքը ներքաղաքական իր դիրքերը ամրապնդի, հետո իրանց ուզածները անի։ Դրա համար եկան իր հետևից, իր խոստումների։ Հիմա նույնն են անում։ Հիմա ասել են, որ դու Ուղղակի 5000 հոգի զոհ։ 300, այո, 300 հազար ադրբեջանցի պետքա բնակեցվի, սահմանադրությունը պետքա փոխվի, էս արվի, էն արվի։ Հիշում եք Արցախը հանձնելու ժամանակ ինչ էին ասում։ Զատո Սյունիքով ճանապարհը չենք տալու։ Այո, միջանցք չենք տալու։ Հիմա դա ներկայացնում են որպես ձեռքբերում։ Ընդ որում, երբ որ հիմա ՔՊԱ-ականները տարբեր այդ խոսափողները մեղադրում են, ասում են մենք չենք հանձնել Արցախը, իրանք երևի իրանց գեներալնի լինիային տեղյակ չեն։ Հիմա արդեն անցել է այդ փուլը, երբ որ այդպեսի հայտարարություններ իրանք հակադարձում են, որովհետև Նիկոլ Փաշինյանը ինքը բաց տեքստով ասում է, այո, ես Պրագայում գիտակցված հանձնել եմ Արցախը։ Ինքը չի երկրորդ գիտակցված որ պաշտպանենք Հայաստանի Հանրապետությունը։ Ինքը ասում է, ես եմ հանձնել։ Նայեք, եթե նախկինում մեղադրում են նախկիններին, Ռուսաստանին, չգիտեմ, Լուսնին, Արևին եւ այլն, հիմա ասում է, ես եմ հանձնել։ Իմիջիայլոց Պրահից հետո խուսափում էր ասել, որ ինքը ճանաչել է, ես հիշում եմ, որ դուք խուսափում էր, այ ես եմ։ Դուք առաջի անգամ հայտարարեցիք ու շատերը ասեցին, ես ինչ եմ խոսում։ Այն դժնդակ օրերին ազգային ժողովում էի, հա, այդ ժամանակ։ Ոնց որ թե ես էլ։ Բան։ Չէ, ես հիշում եմ, որ առաջինը դուք ասեցիք, շատ երկար ժամանակ դիմադրում էին, չէին ընդունում։ Հա, չէ, խաբում էին ժողովրդին, ասում էին, հիշում եք։ Մեզ էլ ասում էին, դուք եք խաբում, դուք ճիշտ չեք ասում։ Եվ պարզվեց, որ հիմա իրանք ասում են, այո, մենք դա գիտակցված արել ենք։ Հիմա բացի այս անվտանգային հարցից, մեր հասարակությանը եւ մեր առաջարկների մեջ դա մենք ներառել ենք, հետաքրքրում է նաև իրենց սոցիալ-տնտեսական հարցերը։ Միջայլոց վարկերի 5 մինչև 5 միլիոն այդ վարկային պարտավորությունների տուժ տուգանքները չեղարկելու հետ կապված բավականին մեծ արձագանքներ ենք մենք ստացել։ Նաև սոցիալ-տնտեսական փաթեթ շատ լայն ծավալուն ներկայացված է ձեր 10 առաջարկներում։ Մի փոքր այդ բաց ենք, հա։ Տեսեք, այսօր ժողովուրդը բանկերի բանը գերության մեջ է գտնվում։ Բանկային ռեկի տակ։ Ոչ մեկ չի կարող վիճել։ 2 միլիոնից ավել մարդ կա վարկառու։ Այդքան գործարք կա։ Վարկի հետ կապված մարդ կա մի քանի վարկ է վերցրել։ Դե ստացվում ամենատանիկ վարկ։ Պարզվեց դուք էլ եք վարկի տակ։ Հա, ասենք այդ առումով։ Հա, ուրեմն նայեք, որն է խնդիրը։ Այդ 7 տրիլիոնից ավել վարկային փաթեթ, համախառն, այո, 7 տրիլիոնից ավել։ Ընդհուպ մոտենում է համախառն ներքին արդյունքի չափին։ Հիմա հարց. եթե բանկերի եկամուտները 11 անգամ աճում են, հնան այսպես կոչված այդ երկակի աճում է, մարդիկ եկամուտները պետք է ավելանային, չէ՞։ Եթե մարդը եկամուտ ունի, ինքը հաստատ վարկ չի վերցնի, եթե բիզնեսմեն չի։ Հիմա իրենց տնտեսական օլիգարխիկ խոսնակներից մեկը ես տեսա, որ ասում էր, դե այսքան վարկային փաթեթ կա, զարգացում է դա։ Հա, այդ նշանակում է զարգացում։ Բայց քանի որ հարցնող չկար, էլի, դե բնականաբար, որ տղա ջան, հələ մի հատ արի բացենք այդ վարկային փաթեթը, այդ որ ասում ես, այս թվին այսքան վարկ ա եղել, այսքան վատ, ինքը ասում է, տեսեք, ժողովուրդը վարկ ա վերցնում, դու աճում ա, զարգանում ա տնտեսությունը, լավ, եւ այլն, չէ, այդ դեմագոգիան անում են, որովհետեւ գյուղից մարդ չկար, էլի, որ հայտնի բան, գեղից մարդ, հիմա մասնագիտական առումով ասենք, կառուցվածքը որն է այդ վարկերի, Այդ 2 միլիոնից ավելը սպառողական վարկեր են։ Գնացեք նայեք։ Այսինքն հեռուստացույց, հեռախոս, ուսման վարձ, ուսման վարձ, դեղի փող, վիրահատության փող, չգիտեմ, քեֆի փող, օրինակ մարդիկ հարսանիք են անում, վարկ են վերցնում, Նոր տարի։ Նոր տարի եւ սպառողական, հեռախոս, հարթուկ, սպառողական վարկը, խոսում են նրա մասին, որ տնտեսությունը զարգանում է։ Սպառողական վարկը խոսում են նրա մասին, որ մարդկանց դեռ փող չկա։ Հիմա այդ առումով մենք առաջարկում ենք, որ եթե մինչև 5 միլիոն դրամի վարկ է վերցրել, շատ չոգևորվեք, էլի։ Մինչև 5 միլիոն դրամի վարկ եթե վերցրել են, Ահա։ առաջանում են տուժ տուգանքներ, երբ որ չեն վճարում։ Մենք ասում ենք այդ տուժ տուգանքները համաներենք, ընդ որում բանկերին է տեղը ցույց ենք տալի, ասում ենք դուք այս վերջին 5 տարվա ընթացքում 11 անգամ ավելի շատ փող եք աշխատել, միլիարդ 100 միլիոն դոլար փող են աշխատել, մաքուր շահույթ։ Այսինքն հնարավորություն ունեն։ Հա, եկեք համաներում անենք, այդ տուժ տուգանքները դուրս գնք, չենք ասում մայր գումարը։ Չենք ասում պայթեցնենք բանկերը, բայց տուժ տուգանքները դուրս գրենք, այդ մեկ։ Երկրորդ առաջարկը բիզնեսին է վերաբերում։ Մինչև 60 միլիոն դրամ տարեկան շրջանառություն ունեցողներին մենք առաջարկում ենք զրո հարկ շրջանառության, որը միկրոբիզնես է դա։ Փոքր բիզնեսը, որը գնահատում ենք 60-ից 180 միլիոն դրամ շրջանառություն, հա, առաջարկում ենք 1% շրջանառության հարկ, որը էլի տրամաբանական է, համանման տնտեսությունները ուսումնասիրելուց հետո ենք ասում։ Հարևանի հարսը գեղեցիկ է լինում ծրագրի շրջանակներում, վրացական փորձն ենք նաև դիտարկում եւ համադրելի ենք դարձնում վրացական տնտեսությանը։ 180 միլիոնից ավելը արդեն ավելացված արժեքի հարկ եւ շահութհարկի տիրույթում ենք գործում։ Շահութհարկը պետք է իջեցնել 17%, որտեղ Վրաստանում 18 է, ավելացված արժեքի հարկը, ներողություն, 17%, որտեղ այնտեղ 18 է, շահութհարկը պետք է դարձնել մեր մոտ 14%, որովհետև Վրաստանում 15, ինչի են Վրաստանի հետ համեմատում, որովհետև մրցակցային առավելություն պետք է ստանան, որ այստեղ գումարները Պարոն Թևանյան, հիմա ձեզ կմեղադրեմ, որ դուք նաև ասում եք, որ նվազագույն կենսաթոշակը պետք է լինի 100,000, ճիշտ է։ Փուլային տարբերակով։ Հա, փուլային տարբերակով։ 27-ից Ինդեքսացիայի ենթարկվի, այսինքն պարբերաբար Մի ավելանա։ կողմից ասում եք հարկերը իջացնենք, մյուս կողմից անվճար կրթություն եք առաջարկում բոլոր մակարդակներում, 100,000 նվազագույն կենսաթոշակ, աշխատավարձի բարձրացում եւ այլն։ Այդ ոնց է լինում։ Դրան զուգահեռ մենք տնտեսական դրայվերներ ենք առաջարկում, մեգա նախագծեր, դա կլինի Գյումրի ազատ տնտեսական գոտին, որտեղ հսկայական ներդրումների պոտենցիալ կա, դա կլինի Զվարթնոցը ազատ առևտրի գոտի դարձնելու եւ յուրօրինակ օֆշորային գոտի դարձնելու դրայվերը, դա տնտեսության զարգացումն է նաև լաֆերի կորիկ կոչվածի էֆեկտով, լավ, այսպես ասեմ, հարկերը իջացնում ես, մուտքերը շատանում են։ Այսինքն մասշտաբի էֆեկտ։ Մասշտաբի էֆեկտ ենք ստանում, դա մեկ, բիզնեսի նկատմամբ խրախուսող քաղաքականություն արտահանմանը միտված։ Զվարթնոցի տարածքում մենք նաև առաջարկում ենք ոսկու հետ փոխկապակցված կրիպտո արժույթներ թողարկել պետական, որը համաշխարհային մակարդակի պահանջարկ կա ունենալու այս պարագայում։ Մանավանդ երբ որ Դուբայից սա փախնում են։ Հա, այդ ոնց որ դոլարը 70-ականներից առաջ։ Այո, դա կրիպտո արժույթի հետ մենք համ ոսկին գալիս է մեր դիմացով, սենց անցնում, գնում է, մենք որ այն որ ասում աչք է տես, բերն է կարոտ։ Հիմա այդ աչք է տես, բերն է կարոտ, ասում ենք աչք է տես եւ բերն է չկարոտ, այսինքն այստեղ մնա։ Այստեղ երբ պահուստներ ենք սարքում, օրինակ Սինգապուրում ոնց են օդանավակայաններում միջազգային պահուստային պահուստարաններ են սարքել եւ հնարավորություն կա որ պահեն։ Հիմա մարդիկ իրանց գումարներ, օրինակ Ռուսաստանը եւ այլն, սանկցիաների պատճառով տանում են Դուբայ, չեն տանում Դուբայ, կբերեն ստեղ, մանավանդ այստեղով են տանում։ Այստեղ եկամուտներ են դրանք։ Հսկայական ֆինանսական հնարավորություններ կա բիզնեսի զարգացման եւ ամենակարևորը, եթե մարդիկ այս ընթացքում պարտքեր են վերցրել, պարտքը ոնց են օգտագործել։ Մենք առաջարկում ենք նաև այդ կրթությանը անվճար լինելուց բացի նաև Երևանում գույքահարկի կրկնակի կրճատում, որովհետև այդ էֆեկտը չի ապահովում, մանավանդ իրենք եթե պարգևավճարները կրճատեն, հաստատ այդ պրոբլեմը լուծվելու է։ Կարմիր կետագծերով կայանատեղիները դե մեր, այսպես ասած, տրենդային թեմաներից մեկն է, Մայր Հայաստանը դիմել է դատարան, 13 անգամ թանկացրել են, էժանացնել։ Հիմա ամենակարևորը Տրանսպորտը։ Տրանսպորտի հետ կապված, այո, հարցերը, աղբահանության հետ կապված հարցերը, սրանք բոլորը թեմաներ են, որոնք, ասենք, մարդկանց սոցիալական վիճակը ծանրացրել են։ Իրանք եմ որ ասում են շատ խեղճ պետք, մեկը կա, չէ՞, ասում է քաղաքականությամբ զբաղվելու համար շատ խեղճ պետք չի։ Հիմա սրանք էլ ասում են փող հավաքելու համար շատ խեղճ պետք չի, բարձրացնում ես տարիֆները, միանգամից հավաքվում է, էլ չեն մտածում, որ փակվեց, էլ չի բացվելու փոքր բիզնեսը։ Սա հիմա ես կարծում եմ, որ առաջիկա ընտրություններում մենք պետք է նախ եւ առաջ ազգովի մերժենք Ալիևի սրտի վարչապետի թեկնածուին, դա Նիկոլ Փաշինյանն է, եւ պետք է ընտրենք այնպիսի ուղղություն, որը իրական երաշխավորված խաղաղություն կբերի, տնտեսական զարգացում կբերի եւ բարեկեցություն կբերի շատ շատերի համար, աղքատության այս մակարդակը կկրճատվի եւ բոլորիս համար էլ արժանապատիվ կյանք կլինի։ Իհարկե, միանգամից 100%-ով հենց հաջորդ օրվանից դժվար է ասել, բայց մենք այդ ճանապարհը կընտրենք։ Ես արդեն ասեցի, Փաշինյանի բերածը 100%-անոց պատերազմ ու պարտություն է։ Մենք գնում ենք միջնորդ երաշխավորների ուղղությամբ նաև, որպեսզի առնվազն կրճատենք պատերազմի հավանականությունը և առնվազն կրճատենք պարտության հավանականությունը, իսկ եթե մեր բոլոր ծրագրերը կյանքի կոչվեն, ապա այդ դեպքում կլինի 100%-անոց խաղաղություն գոնե այս շրջանում և 100%-անոց վերականգնում մեր բանակի, մեր հասարակական հարաբերությունների։ Կարծում եմ սա է։ Հուսանք, որ ընտրողը իրոք նպատակադրված այս չարիքի իշխանությունից ազատվելու մոտիվացիայով իրոք կգնա ընտրատեղամաս։ Պարոն Թևանյան, այնքան է խոսքի արժեքը հիմա Նիկոլ Փաշինյանի և ՔՊ-ի միջոցով ընկել, արժեզրկվել, էլի, որ իրոք ժողովրդի համար շատ դժվար է հիմա շատ բաներ ընկալել, բայց պետք է հասկանանք, որ միայն ստախոսները չեն քաղաքականության մեջ։ Չէ, բացի այդ նաև անցած ճանապարհը։ Այո, դա է շատ Փորձը ինչ է ցույց տվել։ Հենց դրանից ելնելով պետք է քվեարկել։ Չէ, դե ես կարծում եմ, որ մեր ընտրողները իրականում շատ ավելի գիտակից են, քան փորձում են այդ բան պատկերը ստեղծել, հա, որ ոչ մի բան չեն հասկանում, միայն էմոցիաներով են առաջնորդվում, այնպես որ ճիշտ եք ասում, նայելու են ծրագրերին, նայելու են անձերին, նայելու են առաջարկված թեզերին և գնալու են ընտրության և կատարելու են ճիշտ ընտրություն։ Եվ այս առումով կարծում եմ իրար հետ կարելի է նաև, քանի որ նույն թիմից ենք, նույն թիմից եք էլ ձևեր չենք թափելու, դրա համար ընտրողներին դիմելով կարող ենք ասել, որ միացիր, որ փոխենք։ Վերջ։